Ամենից ամենաաստղային սիրո պատմություններ։ 2014 թվականի նոյեմբերի 5-ին նա համարձակություն ունեցավ խոստովանելու։ Իրանք նրանց սիրո, իրար է տանհար, դանգույն ու դատար կորերի շարան։ Վաղուց չունեմ սիրո պատմություն։ Կյանքում իրար Վալենտինի տոն չեն շնորհավորում, որտե մեր համար ամեն օր Վալենտինի տոն է։ Նոյեմբերի 5-ը մեր մենք կոչել ենք մեզ համար սիրո օր։ Ոչինչ պատահական չի դինում այս կյանքում։ Շատ սիրում եմ իրան։ Սիրո պատմություն սովորաբար պատմում են պատմություն այն ժամանակ, երբ պատմությունը վերջացել է։ Մեր պատմությունը չի վերջացել։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շաբաթ։